Ասում են, բա ինչի շնորհակալություն չեք հայտնում, որ սեպտեմբերյան թշնամու հարձակման ժամանակ Սուրեն Պապիկյանի շնորհիվ մենք իսկ ինչ արեցինք Սուրեն Պապիկյանի շնորհիվ։ Ինչ արեցինք։ Տվեցինք 224 զոհ, տվեցինք 150 հեկտար ներողություն, 150 քառակուսի կիլոմետր տարածք թշնամուն, դա էր Սուրեն Պապիկյանի շնորհքը։ Թե որ ասում եք, եթե Սուրեն Պապիկյանը չլիներ, մենք ավելի շատ կկորցնեինք, բայց կներեք, դա Սուրեն Պապիկյանի շնորհքը չէր։ Դա այն մարդկանց շնորհքներ, որոնք մինչև թշնամու հարձակումը փորձել էին առաջնագիծը հնարավորինս զինել, հնարավորինս բարեկարգել, և դա ամենևին էլ պաշտպանության նախարարության շնորհքը չէր։ Թույլ տվեք բացել փակագծերը։ Երբ որ մենք ընկերներով, սիրելի հայրենակիցներ, հեռուստադիտողներ, ձեզ էլ եմ դիմում, երբ որ մենք գործընկերներով, գաղափարակից ընկերներով ամիսներ շարունակ ասում էինք, որ անհրաժեշտ է կահավորել առաջնագիծը, մասնավորապես անիվներով, անվադողերով, մասնավորապես քողարկիչ ցանցերով, և երբ որ ամիսներ շարունակ ամբողջ Հայաստանով մեկ տարբեր դպրոցներում մեր ընկերները, մեր գաղափարակից ընկերները փառք ու պատիվ մի շարք դպրոցների ուսուցիչների և տնօրենների և աշակերտներին, որոնք ջանքեր չխնայեցին և քողարկիչ ցանցեր էին մեծ մասշտաբներով սարքում, և դրանք մենք ընկերներով հասցնում էինք առաջնագից, ինչ կապ ուներ Սուրեն Պապիկյանը դրա հետ։ Կապ ուներ այնքանով, որ ռազմական ոստիկանության պետի տեղակալը ինձ հրավիրում էր, ասում էր, անուններն ասա, թե որտեղ եք տարել այդ ապրանքը, և մենք դատենք այն զորամասերի հրամանատարներին, ովքեր ձեզնից ինչ-որ բան են վերցրել, այդ կապ ունի։ Ու գիտեք դրա շնորհիվ ինչ եղավ, այսինքն այն, որ հասարակությունը, այն, որ սովորական մարդիկ, թիկունքը կարողացավ քիչ թե շատ իր ունեցած հնարավորությունների սահմաններում առաջնագիծը կահավորել, այդ քողարկիչ ցանցերը, որոնք առաջնագծում տեղադրվեցին, նկատի ունեմ խրամատների վրա օրինակ դրվեցին, թշնամու բայրակթարը չէր տեսնում, թե այդ խրամատում զինվոր կա, թե չկա, քանի զինվոր կա։ Չբացեմ մանրամասն փակագծերը, թե ինչպես էին պայքարում ծեպլավիզորների դեմ, ջերմադիտակների դեմ թշնամու։ Չբացեմ փակագծերը, դրանք ռազմավարական, մարտավարական հմտություններ են, որոնք մեր զինվորները կարողանում են կիրառել իմ նման, իմ ընկերների նման օգնության, մարդկանց օգնության շնորհիվ։ Ինչ կապ ունի այդտեղ Սուրեն Պապիկյանը։ Հիմա իհարկե կարող եք ասել, անհանգստություն են անում և իրենց արածը, չէ, շատ-շատ բաներ էլ չի երևում, բայց երբ որ Սուրեն Պապիկյանները, Ալեն Սիմոնյանները և Նիկոլ Փաշինյանի մյուս մանկլավիկները բերում են, իրենց են վերագրում ամեն ինչ, թե մեր շնորհիվ, այդ ձեր շնորհիվ, եթե մեր նվիրյալ հայրենակիցները այդքան ջանք չներդնեին, մենք սեպտեմբերի թշնամու հարձակման ժամանակ չէինք ունենա 224 զոհ, ունենայինք 1000 զոհ, որովհետև թշնամին շատ լավ պատրաստված էր, իսկ դուք Երևանից հրահանգ էիք տալիս, ասում էիք համվեք, քնեք, և արդյունքում դրա հետևանքով միայն Վարդենիսի զորամասում մենք ունեցանք զոհեր, որոնք ուղղակի կներեք եղել էին Տրուսիկ Մայկայով, որովհետև զորքին հրահանգ չէր տրվել մարտական վիճակի բերել, և զորքը քնել էր, չիմանալով որ իրեն մսաղացի թնդանոթի միս են սարքում, մի տումնավոր Հայաստանի իշխանության կողմից 150 քառակուսի կիլոմետրը փոքր տարածք չի, ամեն անգամ 150 քառակուսի կիլոմետր կորցնելով, մի օր Նիկոլ Փաշինյանը մեզ կասի, գիտեք ինչ, որ Երևանը փրկենք, եկեք Սյունիքը տանք, որ չգիտեմ, Երևանը փրկենք, եկեք Տավուշը տանք, Սեյթունը փրկելու համար մասիվը կտան, արդեն թաղամասերը կփրկեն, այստեղ։ Դե ես, գիտեք, ես այլևս հույս չեմ դնում ամբողջ հասարակության վրա։